Ռոբի Ուիլյամսներ մեր եթերում, իսկ ես ուզում եմ ձեզ հիշեցնել Սանդորա բնական հյութերի մասին, համեղ տարբեր մրգերից պատրաստված, և օրվա տարբեր ժամերին այն կարող է ձեզ առույգություն, զվարթություն պարգևել, և իհարկե այն շատ համեղ է, այնպես որ նախընտրեք Սանդորա, ինչպես անում ենք դա մենք, և շարունակեք առավոտն անցկացնել մեզ հետ. Այս պահին ժամանակն է ծանոթանալու օրվա նշանավոր իրադարձություններին և պարզելու, թե հուլիսի 14-ը ինչով է նշանավորվել պատմության մեջ, համեցեք։ 14-ն է այսօր հուլիսի։ 1099 թվականին խաչակիրներն սկսեցին Երուսաղեմի գրողը և հաջորդ օրն այն գրավեցին։ 1789 թվականին ֆրանսիական մեծ հեղափոխության ժամանակ գրավվեց Բաստիլ ամրոցը։ 1862 թվականին ցարական իշխանությունները ձերբակալեցին Միքայել Նալբանդյանին։ 1867 թվականին Ալֆրեդ Նոբելը փորձարկեց իր ստեղծած դինամիտը։ 1896 թվականին Նիժնի Նովգորոդում համառուսաստանյան գեղարվեստարտադրական ցուցահանդեսում ներկայացվեց առաջին ռուսական ավտոմեքենան։ 1941 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմում Սմոլենսկի ճակատամարտի ժամանակ առաջին անգամ կիրառվեց Կատյուշա հրթիռային համակարգը։ 1964 թվականին տեղի ունեցավ Ադրիանա Չելենտանոյի և Կլաուդիա Մորիի հարսանիքը։ 1969 թվականին Միացյալ Նահանգներում շրջանառությունից հանվեցին 500, 1000, 5000 և 10000 դոլարանոցները։ 1888 թվականին այսօրը ծնվել է հայտնի հայ գիտնական, թուրքագետ, քաղաքական գործիչ, հրապարակախոս Արամ Սաֆրաստյանը։ 1918 թվականի հուլիսի 14-ին ծնվել է շվեդ ճանաչված ռեժիսոր Ինգմար Բերգմանը։ 1928 թվականին այսօրը ծնվել է վրացի նշանավոր գրող Նոդար Դումբաձեն։ 1934 թվականի հուլիսի 14-ին ծնվել է հայ նշանավոր դրամատուրգ, ԽՍՀՄ գրողների միության անդամ Ժիրայր Անանյանը։ 1959 թվականին այսօրը ծնվել է բանասեր, արվեստաբան, բանասիրական գիտությունների թեկնածու Ռուզան Սարյանը։ Բարի լույս, այսպես հայտնվեց ժակը ու հայտնվեց մի անգամից իմ կողքին, ավեր։ Հայտնվեց այսպես արիտուն ծրագրով եկատուն, արի եթեր, արի եթեր ծրագիրը պիտի անենք, որպեսի բոլորը ճիշտ ժամանակին, հատկապես ես գամ եթեր, Ռոբի Ուիլյամսը երգեց ձեզ համար, հետո երգեց մի անհայտ իտալացի, բայց հատուկ է միացրել, որ գոնե թեթև հաճելի լինի քո ականջներին։ Երբ նստում եմ տեսալով ակներ ընտրելու, մտածում եմ քո մասին, երկրի մասին, մարդկանց մասին, բայց օրինակ իտալացին քեզ համար էր։ Իսկ հիմա մարդու երջանիկ լինելու համար։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք մեր հյուրերին։ Նրանք եկել են արիտուն ծրագրի շրջանակներում Երևան։ Եկել են տուն, եկել են իրենց ջերմ, սիրելի հայրենիք, որտեղ հուսով ենք, վստահ ենք, կզգան դրական լիցքեր և ոգևորությամբ կգնան էլի այնտեղ, որտեղ ապրում, աշխատում են, ու նորից հայացքը կլինի դեպի տուն, ու մի օր կորոշեն երևի վերջնական գալ այստեղ տեղավորվել։ Ամեն դեպքում արիտուն նախագծի շրջանակներում, հատկապես համառային արձակուրդներին, Երևան ու Հայաստան այցելում են տարբեր երկրներում ապրող մեր հայրենակիցները, ավելի շուտ նրանց երեխաները։ Եվ այսպես այս պահին մեր հյուրերն են. Հորդանանի Յուսպանշյան Գյուլպենկյան վարժարանի մանկավարժ Ռաքել Ասատրյան Մարգարյանը, բարի լույս։ Բարև ձեզ։ Եվ այդ վարժարանի Սան Մարալ Շմպլյանը։ Մարալ։ Ճիշտ ասացի ազգանունը։ Բարև Մարալ, աղեք ես։ Շատ լավ է, ես ուրախ եմ, որ դուք եստեղ եք, ողջունում եմ ձեզ և ուզում եմ նախ ամենասկզբից, ոնց եք ենտեղ Հորդանանում, վերջին այս շրջանում, ինչպես եք ձեզ զգում, ոնց է անցնում կյանքը, ընդհանուր առմամբ և հայ համայնքի մասնավորապես։ Ընդհանուր առմամբ կյանքը լավ է, բնական է, իսկ ես վերջին դարիներուն, ինչ որ միջին արևելքի շրջանի անգայուն վիճակեն, հայերս ենք ավելի ժողովուրդը, այո, լարված վիճակի մեջ են և արդեն գուքան Հորդանան։ Իսկ մեր աշակերտներու թիվը ատ արդիվ ավելացել է, այո, և ունինք սիրիահայեր, իրաքահայեր, մեր դպրոց են ներս։ Որքանն են սովորում ձեր դպրոցում, կա մոտավոր թիվ, ինչքան աշակերտ կա։ Մեր աշակերտները 90 են 100-ի միջև։ Դա խնդրեմ։ Ամեն օր են գալիս դպրոց։ Այո, ամեն օր եւ վարժարան է, նախագրտարան։ Ունիք մանգաբարձ եւ նախագրտարան մինչեւ 6-րդ դասարան։ Այսինքն այդ դպրոցի սովորող սանը Հորդանանում, այդ երկրում
նորմալ կրթություն է դա համարվում, այո, նորմալ դրթված վկայականը, այո, գշարնագե եւ գերտա օդար դպրոցներ։ Իմիջալոց ասեմ, որ մեր դպրոցը ասկային միակ վարժարանն է խորտանանի մեջ, որ գործի 1930-ին նախ հետումյան վարժարան է, հետո 1962-ին եղած է Յուզվաշյան Գուլբենկյան ասկային վարժարան։ Հոն մենք կսորվեցնենք խորտանանի գրթական նախարարության ծրագիրը եւ առավել հայերեն լեզու հայոց պատմություն գրոն։ Այսինքն բոլոր դասեր անցնում եք ու այո, այո, իսկ այդ բոլոր դասերը անցնում են արաբերենով, հետո բացի այդ անցնում եք նաեւ հայերեն։ Չէ, անշուշտ ունին անգլերեն լեզու, գարնեն հայերեն, անգլերեն եւ արաբերեն։ Այսինքն նորմալ գրթական նախարարության ծրագիրն է։ Դուք դասավանդում եք հայոց լեզու։ Այո։ Եվ ինչ զգացողություններով եք Ես ճիշտ եմ ասում, դարվա շրջանին, ինչ որ գրնամ երեխային դալ, հայերեն լեզու, քրագանություն, մեր արժեքները, երկերը, արդասանությունները, ինչ որ գրնանք այդ դարիքին, դալ դուտամ։ Իսկ որտեղ եք սովորել։ Ես Լիբանանեն եմ, Լիբանան սովորել եմ, հետո եկած եմ Ամման, եւ անշուշտ շարունակած եմ։ Ոնց եք այդպես սովորել, այդ արաբական աշխարհում, այդ մթնոլորտի մեջ, միջավայրի մեջ, արդեն սովորական է ձեզ համար այնտեղ լինելը։ Այնտեղ ծնվել է։ Սովորական է, արդեն մենք վարժ ենք։ Գիտեք, հայը ուր որ տնեք, ոտքի գգանքնի, միջալուց մենք միշտ գբահբանենք մեր լեզուն, մեր հայությունը եւ գփորձենք մեր երեխաներին միշտ բահել մեր շրջանագի։ Լավ, չէ՞, ասում եմ, հայը ուր տնես, ոտքի կգանքնի, վերցնում ես, հային տանում ես Սիբիր, Սիբիրում էլ գանքնում։ Որտեղ տանես, Աֆրիկայում էլ հայ եք։ Նորեն հայը հայ կմնա։ Այո, այո։ Ուր որ երթա։ Այո, այո։ Խնդրեմ, լավ, Մարալի հետ խոսենք։ Մարալ։ Այո, Մարալը շատ լուրջ աղջիկ է թվում։ Մարալ, միշտ ես այդպես լուրջ։ Հա, քանի տարեկան ես։ 12։ 12։ Ճիշտ ժամանակն է լրջանալու, Մարալ ջան, չի լսես։ Պետք է շատ լուրջ լինես։ Մի փոքր քո ընտանիքի մասին կպատմես։ Ում հետ ես ապրում, եղբայր, քույր ունի՞ս, ինչով զբաղվին եւ մնացած մանրամասները։ Ինչով զբաղվին։ Էսպես է։ Հորմեն։ Մամաս, բաբաս։ Նեկա դեղբայր։ Ահա։ Մեծ։ Պստիկ։ Պստիկ։ Շատ պստիկ։ 4 տարի։ 4 տարի։ 4 տարի պստիկ թե 4 տարի։ 4 տարի պստիկ։ 4 տարի պստիկ։ Որը կռիվանում եք իրար հետ։ Այո։ Ապես։ Ո՞վ է հաղթում, դու։ Բայց բան չմնաց, հետո նա է հաղթելու։ Քանի դեռ կարող ես ճնշիր, որովհետև հեսա ուժեղնալու է ու հարցերը դուցելու է։ Կյանքի ճշմարտությունը չսովորես, դե՞ ես այ երեխային։ Լավ, ինչ եք անում այնտեղ։ Սիրում ես ապրել Հորդանանում։ Այո։ Ընկերներ ունես ոչ հայ։ Արաբ ընկերներ։ Այո։ Բայց հայերի հետ էլ ես սիրում շփվել, ունես ընկերներ։ Այստեղ որ ասեցին պետք է գաս Հայաստան, ուրախացել ես, ինչ զգացողություններով ես եկել, ինչ ես սպասում։ Ձեզ ինչու կպորաս։ Որ լավ հասկանա։ Ականջդ ո՞տ է։ Այո, որ Հայաստանը մոդեն դեսնեմ։ Առաջին անգամ ես Հայաստան։ Այո։ Եվ ինչպես է դուր գալիս է։ Էսպես է ինչ պատկերացնում Հայաստանը։ Ինչպես տեսել Հայաստանը։ Շատ լավ։ Շատ լավ է։ Այ տեսեք, ես էստեղ փորում, փորում եմ, Մարալ ջան, ես դու երկու բառով ավարտում ես։ Ես փորում, փորում եմ, դու երկու բառ ասում ես։ Շատ լավ, մոդիգից։ Մի քիչ շատ խոսե։ Խոսե, աղջիկ ջան, խոսե։ Լավ, խոսե Իգնասիա, իջեցի խոսե Իգնաս։ Անցնենք առաջ եւ այսպես, այս արիտուն ծրագիրը, ուսուցչու այդ խոսեն։ Հենց դու ոգևորվես, միանգամից կմիանաս։ Եղավ, չենք պարտադրում։ Չէ՞ որ դու Մարալն ես ու դու շատ լուրջ աղջիկ ես։ 15 աշակերտ են եկել Հորդանանից։ Ծրագիրը այստեղ կա, բայց ուշադիր չդտեցի, ինչ ոգևորությամբ են եկել երեխաները։ Եվ ինչ առիթով, ինչ են այստեղ անելու։ Ինչ ես ասում։ Եկած են հոս հայրենիքի մոդեն ծանոթանալու, անինչ որ քիրքերում մեջ արած են, լսած են կամ գտեստեն, գուզեն մոդեն ծանոթանալ, գիտնան իրենց հայրենիքի բազմական դեսարժան վայրերը, ծփնությունը։ Առաջին անգամ են շատերը գալիս։ Այո, շատերը, այո, բոլորը առաջին անգամ։ Բոլորը առաջին անգամ են գալիս։ Մենք ասկի առաջ 2011-ին արդեն մասնակցել ենք առաջին անգամը լալով, այն արդեն 16 աշակերտով եկած էինք,
շատ ոգևորված վերադարձան, գրնամսել լալով, չուզեցին բաժնվել հայրենիքեն, մանավանդ Չրվեժի համայնքի ընտանիքներեն, որոնք արդեն սրբաց սիրահուժար ընդունած են իրենց որպես հարազատ ծնողներ։ Իսկ հիմա երեխաները որտեղ են մնալու, էլի ընտանիքներում։ Չրվեժ, այո, Չրվեժ քյուղի մեջ են, այո, ընտանիքներում մոտ։ Ինչ հետաքրքիր է, դարապես ամենադրական ու լուսավոր կողմը այս նախագծերի ընտանիքների հետ մերձությունն է։ Այո, շփումն է, իրենց հետ ապրիլն է, այո։ Բարեկամներ ունեք Հայաստանում, Մարան։ Բարեկամ որպես ազգական։ Ազգական։ Ազգականներ։ Այստեղ արդեն հանդիպել ես։ Չէ, դագավին, ինչ որ Սիրիայից եկած են, դագավին չտեսանք մենք։ Իսկ ընտանիքները ինչպես են ընտրվում, նրանք համագործակցում են նախարարության հետ, հա, ովքեր ցանկություն ունեն, այո, ու երեխաները տեղավորվում են այդ ընտանիքներում։ Հրաշալի է, պատկերացնում եմ, թե որքան են կապվում նրանց հետ, մտերմանում, հարազատանում։ Իսկ եղել է դեպք, որ հաջորդ տարի արդեն իրենց կամքով գան, թե դեռ սպասենք, որ գրանցվեն այդ դեպքերը։ Թող մի քիչ մեծանան, արդեն գթարնան։ Մենք գիտենք այդ փորձառություն են, որ 2011-ին որ եկան, արդեն մինչև օրս ընտանիքներու եւ երեխաներու միջև գաբը չէ գդրած, ասի միասին են միշտ, կխոսին Skype-ով, հերացայինով, գաբի մեջ մնացած են։ Հետաքրքիր է։ Դե շնորհակալություն, որ եկաք, տանը ձեզ միշտ սպասում են։ Ձեզ մաղթում ենք հաճելի արձակուրդներ։ Ուզում եմ, որ լավ տպավորություններով գնաս այնտեղ ու մտքիցդ այսպես երկար ժամանակ դուրս չգա Հայաստանը, Երևանը ու այստեղ եղած ընկերներդ։ Եթե ցանկանաս, միշտ էլ կա վերադարձի ճանապարհ հարազատ երկիր, գաս ու այստեղ շարունակես ապրել։ Իսկ նաև երկու բառ ինձ շատ հետաքրքիր է՝ Յուզբաշյան Գյուլբենկյան վարժանը։ Ինձ էլ շատ հետաքրքիր, լավ է, որ հիշեցիր, խնդրեմ։ Դամը որ հիշեցի, բայց ինչ հիշեցի։ Այն ինչ որ հետաքրքիր էր։ Յուզբաշյանը նախագրթարանն է, Գյուլբենկյանը մանկաբարձն է։ Ահա, մանկապարտեզից արդեն գալիս են այդ երեխաները։ Այո, միջալոց մեկ դպրոցի, որ գոչվի Յուզբաշյան Գյուլբենկյան ազգային վարժարան։ Քանի ուսուցիչ կա, բոլորը հայեր են, հա, թե տարբեր։ Չէ, ունենք հայ եւ օտար։ Օտ արաբերենով դաս առարկաները։ Այո, արաբերեն առարկաները պետք է որ արաբը լավ ուսուցիչ։ Իսկ հետո երբ ավարտում են վարժարանը, հորդանանում ինչպես են շարունակում, թե գնում են արտասահման սովորելու, ինչպես է այսօրվա երիտասարդը։ Հորդանանի մեջ համասարան, այո, եւ շատ Թյուրին, որտեղ մեր դպրոցի մագարտակը միջալոց շատ լավ է։ Շատ բարձրանում է։ Իսկ ընդհանրապես օտար ազգի երեխաներ չեն գալիս ընթերցողներ։ Սա միայն հայերի համար է։ Ասկային, այո։ Իսկ կան էլ էլ հայերեն լեզուն գրող տոներ կամ օրեր, որ հայ համայնքը յուրահատուկ կերպով է նշում, սպասում է այդ տոներին, օրերին, եւ դա ասենք ամանի համար, այդ քաղաքի համար շատ յուրահատուկ տոն է, որովհետեւ հայերը այդ օրը որոշել են ուրախանալ։ Մենք մեր հայկական բոլոր տոները կդոնենք։ Ագոնքներ ունենք, այո, այո, միություն ունենք։ Որքան հայ մարդ է ապրում այնտեղ։ Հայ գրնամսել այս օրերուն երևի 3500-ի մոտ։ Միջալոց չմորնանք, որ Գուքան եւ Գերթան Իրաք են եկած են։ Շարժանքը միշտ, այո։ Տիվը փոփոխական է, բայց 3000 ընդհանրապես։ Այո։ Լավ, շնորհակալություն, այսքանը մենք սպառիչ պատասխաններ ստացանք բոլոր թեմաների շուրջ։ Մարան եկավ, լուրջ-լուրջ նստեց, ասեց, «Էսուր եմ ընկել, էսուր են ինձ բերել, սա արիտունն է, բարեկամս»։ Դու եկել ես տուն։ Տունը նաև այսպեսին է լինում, դու հայտնվել ես փոքրիկ հեռուստացույցի մեջ հիմա, այնպես որ քեզ հաջողություններ ենք մաղթում ու ամենայն բարիք ձեզ էլ համբերություն։ Աշխատանքային բազմաթիվ հաճելի օրեր եւ որ կարողանաք ձեր առաքելությունը պատվով երկար ժամանակ կատարեք սիրով լցված ու քանի սերունդ դաստիարակեք հայեցի պահելով նրանց։ Իսկ մեր համակարգացիներին հորդորենք, հիշեցնենք, խնդրենք, որ հնարավորինս բարեհամբույր, այնպես եկեք անենք բոլորս միասին, որ այս երեխաների համար այս շրջանը ամեն ամառը, երբ նրանք գալիս են Հայաստան, դառնա տոն եւ այդ տոնը նրանք իրենց հետ տանեն ու միշտ վերադառնան։ Օրինակ միայն պետք չէ, որ Ջրվեժի այդ տները հյուրընկալել նրանց, տան դռները բաց թողեք ամրանը այս արձակուրդներին։ Ու եթե տեսնում եք որևէ այսպիսի շապիկով երեխա քայլում է կամ խումբ է, ասում եք Ազիզ ջան, արիտուն, արիտուն, հետ ասում եք արիտուն, նրանք արդեն գիտեն։ Արդեն գիտեն։ Այո, եղած է։
Տեսնում եք գերած եք։ Դան թե ուրդեղ ենեք, բարի եկած եք, այո։ Հյուրընկալ լինենք, չենք էլ կասկածում։ Շատ ուրախ ենք ձեզ համար, ձեզ հաջողություններ ենք մաղթում և պարբերաբար իհարկե հանդիպում ենք նաև այ երիտասարդների որս հրաշտ ձրակերն է, որ բադրաստած են, չոր արիտը գուդա ասպիրկի երդասարդներուն կան և դեսնեն հայրենիկը այդ ձանութանան այում։ Մենք էլ ենք շնորակալ, որ այսպիսին։ Ոգևորված դուն տարնան։ Գեղեցիկ միջոցառումներ իրականացվում են։ Այո։ Այսքան է բարեկամներ, մենք դեռ կվերադառնանք։ Կհանդիպենք, այո։ Շնորհակալություն։Վերադարձանք բարեկամներ, մինչ դուք դիտում եք տեսահոլովակները, ծանոթանում աստղագուշական տեսությանը, զրուցում էի մի մարդու հետ, որի աստղագուշակը արդեն վաղուց լավ կանխատեսումներ էր արել և նա հայտնվել էր մի երկրում, որտեղ դժվար է իհարկե հիմա մեր կյանքում այդպես ասել, բայց դեռ կան մոլորակի վրա երկրներ, որտեղ մարդիկ հանգիստ են ապրում, հանգիստ ապրում գրեթե առանց ստրեսի, գրեթե առանց ստրեսի, եւ ժակը դրանից հետո որոշեց շատ հետաքրքիր մտահոգություն առաջացավ նրա մոտ, ասաց աշխարհում կա էկոտուրիզմ, տուրիզմի տարբեր տեսակներ, այդ երկրի բնակիչների համար պետք է ստրես տուրիզմ անպայման իրականացնել, որովհետեւ առանց ստրեսի ապրելն էլ մի բան չի, դա բերում է ինքնասպանությունների եւ այլ խնդիրների, գիտենք։ Բայց թեման դա չէ, թեման այն է, որ Շվեցարիա այդ հրաշալի երկրում, որտեղ կան հրաշալի բանկեր, որտեղ կան հրաշալի գումարներ, որտեղ կան ժամացույցներ, որտեղ մարդիկ ապրում են խաղաղ և ապահով, ապրում և ստեղծագործում է հայուհի, ով իր հետ տարել է հայկական ջերմությունը, ընտանեկան մոդելը։ Շվեցարիայի պատմության մեջ հեղափոխությունը անցկացրել ապրում ես կեսուրի հետ նույն տարմեջ և է դրանով զարմացնում է բոլոր շվեցարացիներին։ Եկել է հերթական ստրեսի չափաբաժնի ետևից, բարեկամներ, և ներկայացնում եմ իր նույն ժամանակ իր գիրքը, ռուսերեն և անգլերեն լեզուներով է այն, և գտնվում է իմ ձեռքում Nothing happens just like that, և նույն ինքը ничего не случается просто տտակ, և հուսով եմ կլինի նաև հայրեն տարբերակ, ամենամոտ ապագայան, տիկնայք և պարոնայք, դիմավորեք Ալինը, հա, ազգանունը, Շտեյլի Համբարձումյան, Շտեյլի Համբարձումյան, բարև ձեզ Ալինը, ինչպես եք, հոյակապ, դուք որքան ժամանակ է Հայաստանից դուրս եք ապրում, համարյա 11 տարի, որքան ժամանակ է ստեղծագործում եք, գիրքը գրվել է 5 տարվա ընթացքում, եթե դա ստեղծագործել կարելի ասել։ Մինչ այդ ինչ-որ բան գրում եք, հավաքել եք։ Չէ, ամենը 5 տարվա ընթացքում։ Ալինայի մասին իմանաս, ուզում ես հասկանալ ինչ մասնագիտություն կամ ընդհանրապես։ Նու հա։ Երբ ես երիտասարդ էի, դու երևի դեռ բանակում էիր այդ ժամանակ, նա աշխատում էր կոլեգա ռադիոկանալում, որտեղ ես տեղափոխվեցի, իսկ ավելի վաղուց, քան մենք։ Տեղափոխվեց HFM ռադիոկայան, այնտեղ աշխատել է, արդեն այն ընթացքում, երբ որ ես գնացի այնտեղ, ու այնտեղ մենք մի տևական ժամանակ միասին վարում ենք ես առավոտյան, նա երեկոյան ծրագրեր։ Ես ձեզ լսել եմ, ես ձեզ երկրպարգել եմ, ես սիրում էի ռադիոն այդ ժամանակ, Երանի էի տալիս բոլոր են մարդկանց, այդ թվում Լուսինեին, ովքեր որ գտնվում էին այնտեղ, ովքեր որ սկավառակներ էին դնում, ովքեր որ FM-ով աշխատանքի հնարավորություն ունեին, հրաշք բան ասեցիր, Ալինա, հիմա սկսեցի հիշում, Ալինա, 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 վերջ հասկացանք, դե շարունակիր հարցեր ուղել, ես եպ եմ ասեի, ինվորմացյան եպ եմ մեջ, գիրքը գրվել է 5 տարվա ընթացքում, Ալին ջան, լավ, արդեն վերադառնանք գրքին, Ալինայի մտածելակերպը շատ յուրահատուկ է, ու ինձ համար զարմանալի չէր այս գիրքը, յուրահատուկ է մնացած մարդկանց համար, ինձ համար յուրահատուկ չի, որովհետև քեզ համար էլ յուրահատուկ չի լինի նաև, որովհետև այդ փիլիսոփայական մոտեցումներից է, ու հաստատ մտածել, վերջում իր մտածածները գիրք է դարձրել, բայց պիտի մի խթան լինի, չէ, որ այդ մասին մտածես, այ ինչից սկսվեց, ինչից որոշեցիր, որ պետք է հանձնել արդեն գրչին այդ բոլոր մտքերը, որոնք եփվում են քո մեջ տարիներ շարունակ։ Գիտես ոնց, գիրք գրելու ցանկությունը շատ-շատ վաղուց միշտ է եղել, կարելի է այդպես ասել, բայց չգիտեի ինչից սկսեի։
ու Շվեյցարիայում մի դեպք եղավ հետո, ես մասնակցեցի մի տեն ծրագրի, որը որ եղավ խթանը, որը որ ստիպեց գրել այդ, այսինքն այնքան շատ այն ապրումները, այնքան շատ այն հուզմունքները, մտքերը, որ որոշեցի, պետք է սա երևի թե գրի առնել, ուղղակի ինձ համար ես գիրքը հրատարակելու միտք չունեի ընդհանրապես։ Ընդհանրապես գիրք գրելու միտքը։ Չէ, գիրք գրելու ունեի։ Գիրք ուզում էի գրել, բայց հրատարակելու, տենց public սարքելու չէի ուզում։ Ու հիմքը հրատարակելու մտքի դա իմ կեսրարին էր։ Որը որ ինձ ասա չէ պետք է լավ է։ Այսինքն դեռ այն ժամանակվանից էս դու սկսել ես գրել։ Իսկ ինչպես եղավ սկզբում հենց նա ընթերցեց շատ մտերիմ շրջան։ Ինքը չգիտի, գիրքը նա չի կարդացել, ցավոք չի էլ կարդա։ Բայց մոտիկ շրջանակ ընկերներիս, ովքեր որ ինձ ճանաչում են, կարդացին, քիչ թե շատ գիտեն, հա, մտածելակերպս։ Մարդ կար շոկահարվում էր վերջին, չէր հասկանում, ոնց եղավ, նորից ասեց, պետք է կարդամ, որ հասկանամ, որովհետև գիրք կարդալուց ուզրքո պատկերացումները, հա, ունես, ոնց կվերջանա, ոնց կլինի, եթե դու մարդուն լավ չես ճանաչում, չգիտես ինչի է դա տանում, քո պատկերացումը ու վերջում շոկահարվում ես։ Ինչ է նշանակում գիրք գրել, մի պարզ պրիմիտիվ հարց տամ, այսինքն դու գրել եք, հետո աշխատել եք խմբագրի հետ, թե դա ինչ է, դա շնոր է, ոնց են սկսում գրել։ Գիրքը ես գրել եմ 2010 թվականին, երևի մի 6 ամսվա ընթացքում 30 էջ։ Ուղարկեցի Ամերիկա խմբագրության եւ նրանք խմբագրեցին գիրքը ու շատ-շատ պոզիտիվ ֆիդբեք հա ստացա իրանցից, ուղղակի ասեց միակ թերություններն էր, որ ինքը շատ փոքր էր, խնդրում եմ շարունակեք գրել։ Հետո դե նես չի որ դնեմ գրեմ, հավեսա։ Պիտի գա դա։ Շատ-շատ երկար ոչինչ չէր ստացվում, հետո ձերքս մի գիրք ընկա, Վիշնևսկի «Одиночество сиди»։ Ու իր այդ գիրքը ոնց այնքը ներկայացրեմ, մի գրքի մեջ շատ-շատ տարբեր փոքր պատմություններ, շատ հետաքրքիր։ Այդ ապրումներից ես մտածում էի, որ երկրորդ անգամ կարդալուց նույն ապրումները կունենամ, գրի կառնեմ, որովհետև գիրքը այնքանով էր ինձ կլանել, որ ես ուղղակի չէի ուզում փոքրի, որ գրի առնեի, հա, այդ ամեն զգացմունքները։ Ու ոնց որ երկրորդ մուսաս եկավ, ու կորա, ոնց եկավ, տենց են կորա, որ գրի չարա։ Ու սպասեցի շատ երկար, անցյալ տարի իմ մի հերոսու անունը Ադրիանա է, ես չգիտեմ ինչի հետ է կապված, մի գուցե զուգադիպություն է, անցյալ տարի մենք գնացել ենք Խորվաթիա հանգստանալու, ու եկավ, ես ամեն օր 2 ժամ նստած գրում էի։ Իսկ հետո, որ սկսեցի մտածել, ինչի էլ, ինչի հենց ստեղ, ինչի, որ ծովն է ընդեղ, ադրիացի։ Տեսար մտնանումս չէ հանցել։ Հետաքրքիր է։ Դուք ինքներդ էլ զարմացեք այդ պահին։ Ես ինքս էի զարմացա, որտեղ չէ, ես մտածում էի, լավ, հարցակուրդ է, մի գուցե ընդեղ, կստացվի, մի բան չի ստացվի, չգիտեմ, բայց պատրաստված էի գնալ։ Մեզ ասացիք չհարցնենք Շվեյցարիայում գիրք կարդում են թե ոչ, բնականաբար մենք պետք է հարցնենք։ Հարցրեք։ Այդ դու սկզբում չասեիր, ինքը չէր հարցնում։ Մի փոքր այլ կերպ ձևակերպենք, գրախանութները ինչպիսի ոգևորությամբ են աշխատում, միջին ստատիստիկ շվեյցարացին, որ ապրում է շատ ցիվիլ կյանքով, հետաքրքրված է նոր գրքերով, նոր հեղինակներով։ Գիտեք ոնց, մի քիչ դժվար է ասել ամբողջը, հա, բոլորը կարդում կամ չեն կարդում։ Մարդկա որ կարդում է, մարդկա չի կարդում։ Իմ շրջապատում ընտանիքը կարդում է։ Գործընկերները չեն կարդում։ Կամ միգուցե կարդում են iPhone կամ iBook-ի տեսքով, հա։ Բայց ես ինքս չեմ նկատում, որ շատ կարդան ժողովուրդը։ Ցուցանիշներ ունենալու եք հրատարակչի կողմից, որքան է վաճառվել զուտ հետաքրքրությունը։ Իհարկե, ես դա ստանում եմ, ես ինքս ունեմ, ոնց են ասում, access մուտք հա դեպի այդ ստատիստիկա, ես ինքս երբ ցանկանում եմ գնում նայել եմ ինչքան է վաճառվել։ Դեռ ես գիրքը այդպես մեծ գովաստ ինչ-որ բան չեմ արել, ուղղակի Facebook-յան էջ եմ բացել, այդքան բան,
արդեն 22 հատ վաճառվել է։ Հա, շատ հետաքրքիր է։ Գիտե՞ս ինքը, գիտես ոնց կներես Լուս ջան, խոսքդ կտրեմ, ինքը վաճառվում է Amazon-ով, ինչ շատ կարևոր էր, որ Amazon-ում լիներ, որովհետև անտեղ առնում են Amazon-ից։ Գրքի խանութներից, այսինքն որ շատ-շատ դժվար տեմպով է, շատ ծանրաբեռնված տեմպով է ապրում, ժամանակ չկա գնալ խանութ, մի հատ նայել, ինչ-ինչ։ Գործի տեղը պիլերի ժամը, հնարավոր է շուտով այսինչ կա մի բան զակազ են տալիս եւ վերնագիրը ինքը արդեն գայթակղի չէ եւ նույնիսկ չիմանալով պարունակությունը արդեն հասկանում ես, որ այսպիսի վերնագրով պիտի որ ինչ որ յուրահատուկ, ինչ որ հետաքրքիր բան լինի, ոչինչ աշխարհում հենց այնպես չի պատահում, տեղի չի ունենում։ Ու արդեն ընթացքում էլ փորձում ես հասկանալ, այս ինչու է այս պատմությունը պատմվում, հետո այն պատմությունը ուրեմն ոչինչ հենց այնպես տեղի չի ունենում ու կգա։ Գիրքը շատ պատմությունը փոքր է, մեծ պատմություն չէ, այս մեր գրքի մեջ ուղղակի համատեղված են մի կողմից անգլերենը, մյուս կողմից հայերենը, մեկ ժամ ռուսերեն, ներողություն ռուսերենը, շատ արագ կարդացվող եւ շատ թեթեւ, շատ հաճույքով կարդացվող գիրքը չհասցրեցի ավարտին հասցնել մինչեւ Ալինայի գալը, որպեսզի ամբողջական ունենալ տպավորությունները, բայց կես անցել եմ, մեծ հետաքրքրությամբ եմ կարդացել։ Հայ հանդիսատես ընթերցողի ներողություն ներկայացնում ենք գիրքը, երբ ինչպես կարող են այն ձեռք բերել, եւ եթե հարցեր լինեն կամ քեզ այդ շուտվելու հնարավորություն կա, թե եկար էլի, այսպես ասած, ծիկ արեցի, դու պիտի գնաս։ Ու հնարավոր է HFM-ի ֆանատները արթնանան, հասունացած, ամեն մեկը մի գործ է, բայց այսօր ձեզ կտեսնեն, ուրախանան, կան այդպիսի կերպարներ, օրինակ մնացել են ու կտեսնեն, որ իրենց սիրելի հաղորդավարուհին։ Մի քանի տարի առաջ, ճիշտ ասած, մի ծոց գայքում մի հատ տղա էր գրել, բա ինձ չեք հիշում, Արսենը, մի աչքը, որ վնասված էր, ինքն էր, չգիտեմ ինչպես ոնց գտել, ճանաչել, ուրախացել, գրեց, այդ միակ դեպքն էր, ճիշտ ասած, դե շատ վաղուց արդեն ինչպես գիտեք Երևանում չեմ, Հայաստանում չեմ, տարին մի անգամ հնարավորին դեպքում անպայման գալիս եմ, ես տարի երկու անգամ եմ գալու։ Բայց այ գրքի հետ կապված հանդիպում, շնորհանդես։ Իհարկե, շնորհանդեսը լինելու է վաղը ժամը 6:30-ից, բյուրոկրատա գրքի խանութում։ Գիրքը կվաճառվի բոլոր գրքի խանութներում Հայաստանում, on-line ռուսական շատ խանութներում են վաճառվում, ինչպես ասեցի արդեն Amazon-ում, եւ ինքը կա էլեկտրոնային տարբերակն էլ կա, վաճառվում է հայկական Armenian Books, եթե չեմ սխալվում, կայքում։ Եվ ավելի քեզ հանդիպելու հնարավորություն էլ կա, 630 երբ լինելու է շնորհանդեսը, դու ընդեղ լինելու ես։ Իհարկե, անպայման։ Դու լինելու ես այն կինոների մեջ, որ լինում են, որ տեսնում ենք գրողին, գալիս են ստորագրում, ամեն մեկ ինչ-որ բան է։ Իհարկե, մարդ կա, ով ցանկանում է ստորագրել, մարդ կա, չի ուզում։ Արտասահմանյան այն ֆիլմային տարբերակով ամեն ինչ։ Շվեյցարիայում աշխատում եք բոլորովին այլ ուղղությամբ եւ քիչ առաջ կատակեցիք, որ ձեր ամուսինը նշել է, որ փաստորեն ստեղծագործական ձեր էմոցիաները փաստորեն ստացակ գրքից գրելով եւ այլն։ Ինչ լավ կլիներ, որ տարբեր մարդիկ առողջ տարատեսակներով իրենց էներգիան ուղեին, ու դուք նշեցիք, որ Եվրոպայում, մասնավորապես Շվեյցարիայում շատ հանդարտ կյանքը երբեմն սխալ քայլերի է դիմում, ձեր պարագայում վստահ եմ ճիշտ ու հետաքրքիր, ինչպես կբնութագրեք գիրքը, տրեյլերը կներկայացնեք հետաքրքրելու համար մարդկանց, եւ այսպես ինչ ենք զգալու եւ ինչ է իրենից ներկայացնում այս պատմությունը։ Ինձ թվում է իր անվանումը արդեն ամեն ինչ ասում է իր մասին։ Էլ չբացենք։ Թող մնա տիզերով։ Տիզերը դա կարճ տարբերակն է, տրեյլերը մի քիչ բացում է։ Տիզերը ընդհանրապես կարճ տարբերակ, ոչինչ պատահական չի լինում։ Իսկ նպատակը մարդկանց ինչ բացատրելն է։ Գիտես, ոչ թե մարդկանց բացատրելն է, այլ ավելի շատ գրքի մեջ ես ներառել եմ իմ կյանքի եւ մահի հանդեպ վերաբերմունքը, մտքերը։ Շատ հետաքրքիր է, գրքի մեջ շատ ուսուցողական բաներ կան, դրանք գուցե նաև առաջին հայացքից մի քիչ ավելի շատ թվան, քան պետք են, բայց հետո երբ հասկանում ես, որ քո մեջ նստեց, հա, ամեն մի զրույցը, երբ թեկուս իրարված մարդիկ իրար հետ զրուցում են, նրանք ոչ թե զրուցում են իրենց սիրո մասին, այլ տարբեր երևույթների մասին, բայց դրանք փաստեր են, չէ՞, հավանաբար, այսինքն ճշգրտված փաստեր են։
նաև հերոսուհիներից մեկը ծագումով հայ է, մասամբ, և բնականաբար այնտեղ կա նաև Հայաստանի մասին պատմություններ և այլն։ Այսպես դու հասկանում ես, որ ինչ-որ կերպ նաև մի քիչ ինտելեկտուալ պաշարդ է, թեթև փոքրիկ ինֆորմացիաներով լցվում, հատուկ ես արել։ Այո, ես շատ եմ սիրում այդպիսի գրքեր կարդալ, երբ ոչ միայն ուղղակի պատմությունը, այլ դու ինչ-որ բան ես սովորում այդ գրքից, ինչ-որ փաստ ես իմանում։ Ես էլ եմ ասում, շեշտեմ եւս մեկ անգամ Վիշնևսկու գիրքը, երբ կարդացում եք, ինքը Էյնշտեյնի ուղեղի մասին էր գրել, որ իրան ուղեղը պահել են, չեն թաղել հետը, որպեսզի հետազոտեն, ու դա շատ գաղտնի է արվել, այսինքն ու դա իրոք փաստացի բան է, այդպես էլ եղել է, ու շատ-շատ նման պատմություններ, ու այսինքն դու ուզում ես, որ գիրքը կարդալուց ոչ միայն մտածեն, այնպես որ դու այնտեղ խոհեր կան արդեն, և ինչպես ասացիր, քո վերաբերմունքն է կյանքի և մահվան նկատմամբ, հետաքրքիր այի հարցրեցին ճյուղության վրա այս մարդկանց ուզում դնել, կարելի ասել, որ դու նաև այս պատմությամբ փորձում ես մարդուն մեջ այդ գենետիկ վախը մահվան նկատմամբ մեղմել, հա, լրիվ ուրիշ մոտեցում ես տալիս, ուզում եք մեղմել նրանց մեջ, թե առաջին հերթին ինքներդ ձեզ մեջ, իմ մեջ վախ չկա ընդհանրապես, չկա վախ, շատ բավոյական։ Ինձ թվում է մենք, հա, բացի այդ վերաբերմունքից, նաև ինչ-որ ինտելեկտուալ բաներ էլ քաղել, որպեսզի գիրքը անհետ չանցնի, չկարդաս և գնաս մոռանաս 5 րոպե։ Ինչ-որ մի փոքր ինֆորմատիվ բան լինի, 1000-2000 տարի անցնի, պատկերացնում եք, դե դուք արդեն փոշու հատիկ դառնաք, մենք էլ իհարկե բնականաբար, բայց ինչ-որտեղ, ինչ-որ նոր ժամանակների մարդիկ գտնեն ձեր գիրքը, ու այնտեղ կարդան, ով պատմիչ Ալինան գրել է այստեղ Հայաստան երկրի մասին, այդպիսի մտքեր ունեք, որ հետաքրքիր, միշտ հարցնում եմ, ստեղծագործություն, որ կարող է գերազանցել քո կյանքը, մենք ակնթարթային գործի մեջ մարդիկ ենք, հա, հեռուստաեթեր, ռադիո եթեր, միջոցառումներ, որոնք այդ պահին են տեղի ունենում և անցնում գնում, մեկ-մեկ էգոիզմով լցված ես, միայն ես, Լուսինեն շատ ծուրբ և նման մտքեր չունեցող անձնավորություն է, բայց մտածում ես ինչ-որ բան, որ շարունակի մի քիչ ավելի երկար ապրել, մտածել եք, որ գրքի կյանք ավելի երկար է լինելու։ Եվ ինչպիսին եք դուք տեսնում այդ կյանքը։ Ճիշտ ասած չեմ մտածում այդ հարցի մասին։ Ես գիրք, ինչպես ասացի, ընդհանրապես չէի պատրաստվում հրատարակել, բայց ամեն ինչը բերեց նրան, որ nothing happens just like that։ Ես Ռարա Վիշնևսկին և մնացած բոլորը։ Վաղը, հանդիպում ենք բյուրոկրատում, Վաղը, դուք ձեռք եք բերում այս գիրքը, մեկ շնչով կարդում եք, և մի ուրիշ բան էլ ձեզ ասեմ, եթե դուք ինձպես անգլերենի նոր բացահայտման փուլում եք, գտնում շատ հետաքրքիր բան է, այստեղից կարդում եք անգլերեն, հետո պտտում եք նույնը կարդում եք այսպես, այսինքն սա դասընթացի պես տարբերակ է, հետաքրքիր պատմված երկու լեզվով։ Նախ հետաքրքիր պատմություն, իսկապես հետաքրքիր պատմություն, շատ հետաքրքիր խոհեր, զրույցներ այնտեղ, հետաքրքիր մտածելակերպ կյանքի մահվան սիրո մասին, կյանքի իմաստի մասին, ինտելեկտուալ բազմաթիվ հետաքրքիր դրվագներ, որոնք կամ վերհիշում ես ընթերցելուց, դու գիտեիր, բայց մոռացել էիր, կամ իմանում ես, ինչու ոչ, հետո էլ ինչ ես ասել, և նաև միևնույն ժամանակ նույն գրքի մեջ ռուսերեն և անգլերեն կարող ես կատարելագործել երկու լեզուներ կամ մեկը մյուսի հաշվին։ Այսքան շատ նպատակներ այս փոքրի գրքում, կարծում եմ ված չի։ Եվ Վաղն էլ հաճելի հանդիպում, հաճելի մարդու հետ, Ալինայի հետ, երբեք չես հոգնի, երբեք չես ձանձրանա, երբեք չես մտածի լավ ինչի մասին խոսել, կամ հիմա նույն բանը կլսես ինչ-որ բոլորից, չէ, նա միշտ յուրահատուկ է, նա միշտ քնքուշ, փափուկ, հաճելի, և անընդհատ կամ կա, հետո էլ չկա, ու այդ շփման ցանկության դեռ կարոտդ չհագեցած, նա գնում է, այո։ Ալինայի փոխարեն։ Դե Վաղը հանդիպում ենք բյուրոկրատում, լավ, ինչ-որ շատ հանգիստ եղավ, շատ ինչ-որ երեկոյան եղավ մեր զրույց, Ալինա ջան, կրկին շատ ուրախ ենք ձեզ տեսնել։ Շատ շնորհակալ եմ։ Շվեցարիա ջան, բարևներ կտանք։ Անպայման։ Մինչև մենք կգանք կբարևներ։ Եվ եթե ստրես տուրի գաղափարը աշխատի, խնդրում եմ հեղինակային իրավունքները պաշտպանել։ Մենք բիզնես պլանը կմշակենք, և հավատացեք, ստրեսային պայմաններ հեշտ է ստեղծել։ Շվեցարացիների արկածները չարբախ հումորով, շատ հետաքրքիր։ Գրքի միտք է ստանալու։ Գնացինք առաջ, բարեկամներ, լավ եղեք, կհանդիպենք։ Հաջողություն։